All right. Kick off on it. Tabii ki spasang. Spasang. All right. All right. Բարի բոլորի։ Չեմ պատկերացնում որ առօրյա մեկը լինի, որովհետև արդեն 1.5 տարի Հայաստանում ապրում, անում առօրյան Հայաստանում այդքան առօրյա շուտ ոչ չի գալիս, կամ արդեն սպասում եմ մենակ մի հոգի լինենք։ That's good. More than one. So Robin, this 20 րոպե ժամը, I'm going to talk about design sprint. Շատ հետաքրքիր կոնցեպտ է, հույսով եմ որ ձեր համար բանելի, օգտավետ լինի. Obviously, ստեղում ինչ-որ խոսալու ենք, I'm just giving you the lead. Թելից այրն է, բռնեք շարունակեք, you will see the whole, you can learn more about the concept. Matt, short quick introduction about myself. Babakhanian relocated to Sydney, Australia, Հայաստան, 1.5 տարի առաջ. Հիմնականում ես ինձ համարում եմ technology consultant. Մեկ որ միշտ սիրում եմ business-ի challenge-ները կարողանամ լուծեմ by using technology and data analytics. Արդեն ունեցել տարբեր industry-ներում աշխատել, including automotive, ավտոյի սարքել, միջև FMCG, fast moving goods, միջև professional services. Վերջին երկու company-ն, որ նախքան Հայաստան տեղափոխվել աշխատում եմ, Deloitte and Cognizant, որ շատ մեծ digital consulting-ի organization-ներ։ Նույնպես էլ արդեն ունեցել տարբեր technology platform-ների վրա աշխատեմ, բայց նախքան տեղափոխվել էստե 5 տարի մենակ Salesforce-ի implementation-ին կատարում for our enterprise level customers. Salesforce is a cloud-based CRM. But հիմա ներկայապահին I'm the director of strategic growth and partnership at organization of a startup անուն գլսած կերնենք Synergy International Systems, որ մենք բան ենք GovTech-ում ենք աշխատում. We are delivering technology solutions for public sector and NGOs. Okay? Մեր office-ը ստեղ բանում է Նորք Մարաշում է։ Obviously մենք office-ներ ունենք Washington DC, Netherlands, Երևանում, արդեն Գյումրի եւ բանում էլ ենք բացում Վանաձոր։ Yeah. Okay, հիմա այսօր գանք այսօրվա theme-ի վրա, design sprint. Վստահ եմ որ չեք հակառակի, մենք լիվ շրջապատված ենք ամեն օր unknowns եւ questions, լավ, միշտ մենք շրջապատված ենք դրանով, երբեք չենք իմանում, հենց հիմա դու սենյակից դուրս գանս ինչեր է լինելու, I have no idea, լավ, եւ էդի այս unknown-ները թե մեր personal life-ում մեջում կա, անձնական, եթե մեր professional, այսինքն ինչ գործ որ անում ենք։ Օրինակի համար, երբ որ գալիս է personal հարցերի մեջ, հենց հիմա եթե գնում եք այսօր grocery shopping եք անում, եք supermarket, կարող եք տեսնես միշտ մի հատ մածոների առնում, այսօր ուզում ես հտած, չգիտեմ, brand-երից մեկը, Կովիկ, whatever։ Այդ միջոմը չես արել, դու չես մանում, այդ առնես լավ կելնի թե չէ, միշտ չգիտես։ Օրինակ, որ համասարան ուզում apply անես։ Երբեք չգիտես, մինչև research ես անում այդպես առաջ։ Կամ այդ որ եթե single եք չեք ամուսնացել, are you stay single to get married։ Լավ, այդպիսի հարցեր կա, personal-ի մեջ։ Երբ որ գալիս է business context-ի մեջում կամ professional context-ի մեջում, մոտավորապես նույնպես հարցեր կա։ They're just like you're dealing with unknowns։ Օրինակի համար, արդյոք այս market-ի մեջում գնանք թե չէ, արդյոք այս product-ի enhancement-ները որ ունենք կատարենք, թե ոչ։ Արդյոք նոր product-ներ կամ service-ներ բերենք մեր business-ի մեջ, թե չբերենք։ Եվ անկախ դրանից որ դուք ինչ industry-ում եք, մեկ քիչ ավելի շուտ professionally grow անեք, բանեք, վստահ է challenge-ներ ու հարցերը կլինի։ Հիմա մի բան որ կա ես ինքս նկատել եմ, this is just my opinion, երբ որ personal հարցեր է լինում, մենք ավելի լավ ու efficient ենք այդ հարցերը ճանաչում ու հարցերի պատասխանները ճարի ու explore ենք անում, քան այդ որ business context։ Քանի հոգին ստեղի մը աշխատում են, raise your hand if you're working at the moment. No one? Okay, no worries. Երբ որ գալիս է business context-ի մեջ, հենց հիմա երբ որ մատ personal մատ հարց ունեք, կամ դուք եք լուծում հարցը, կամ ձեր ծնողների հետ եք, կամ եթե որ ամուսնացած եք, կամ boyfriend ունեք, կամ girlfriend ունեք, իր հետ եք խոսում։ Բայց երբ որ business context-ի մեջ stakeholder-ները շատանում են, ամեն մարդ իր կարծիքն ունի եւ շատ efficient չի եթում առաջ, շատ կամանց է եթում առաջ, լավ։ Հիմա հարցը է դա որ ոնց են կարող այդ process ինչքան կարող ենք արագացնել։ Մատ ես բան անեմ, մատ example տամ որ ասում եմ efficient այսինքն ինչ։ Երևակայեք Jack is a professional UX designer, լավ։ Եվ այս մարդը single է, լավ։ Ուզում եմ այդ analogy-ից ուզում եմ ցույց տամ դեզի personal-ը եւ professional-ի մեջ ինչպես է։ Այս մարդը single է, մի օր մտածում է որ okay, I want to get married, maybe date անեմ Եվ ինչ անում, նորմալ մարդիկ ինչ են անում, usually մարդիկ ինչ են անում, առաջ մի հատ շատ high level characteristic կարող ունենա միտքի մեջ, կարող է
օրինակի համար education-ի առումով այդ աղջիկ որ ուզում է իր հետ բանանի ինչպես է, ինչ family-ից է գալիս, չգիտեմ, ինչքան personal wealth ունի maybe, but ինչ որ անում է, straight away աշխատում է dating-ի process-ի մեջ մտնի, լավ, իր ընկերների gathering-ում այդում աշխատում է մեկի հետ կապ ստեղծի, mingle անի մարդկանց հետ, խոսա, ու maybe կարող է մի հոգի ճարի, որը շատ մոտիկ է լինի այդ characteristic-ներին։ Are you following me so far? Yeah? Okay. Ու կարող է այդ մարդու հետ վերջը այդ հա, մեկից հետո տեսնում ով չէ այդ characteristic-ները, որ ինքը ուներ իր միտքի մեջում, այդքան էլ ճիշտ չի։ Փոփոխություններ է տալիս, նորեն այդ հիմա dating անում։ As you can see, ինչ է ստեղում կատարում iterations, այսինքն back and forth այդ հիմա մի բան մտածում է, ինքը մեջ մտածում է, որ հա, այդ աղջիկ որ ես իր այդ date-անում, պետք է PhD ունենա in physics, լավ։ Մեկ քիչ այդ հիմա date-անում տեսնում եմ, oh my god, these guys are so weird. So չէ, it's just like they're not the right match։ Այդ հիմա նորեն իր characteristic-ները միտքի մեջ փոխում է։ Document չի անում, բայց միտքի մեջ փոխում է։ Հիմա երևակայեք նույն Jack-ը, so այդ նախքին Jack-ը is just like a normal thing, right? Հիմա երևակայեք նույն Jack-ը parallel universe-ում ապրում եւ նույնպես էլ UX designer է ու մտածում է որ ամուսնանա, okay? Կամ date անի։ Այս անգամ այդ ումը նստում է ամիսներ ժամը հատկացնում այդ characteristic-ների list անում։ Can you just think about it? This one նստում է օրինակի համար ու date չի անում։ Leave at list-ը պատրաստում է, հետո նոր է ուզում այդ dating-ի process-ի մեջ։ Օրինակի համար ինքը մանա գալիս մի հատ PhD holder-ի հետևից ման գալիս, որ NASA-ում աշխատում, լավ, six-pack abs ունի, good looking, եւ $750,000 wealth ունի, 70% այդ $750,000 stock-ի մեջ է ինվեստել է, 30% cash։ Can just մատ կարող մտածեք, կարիք չի որ ձեզի ասեմ, որ այդ մարդը fail անելու, չէ։ Եթե այդ աղջկան ճարի, այդ աղջիկ կարող է իր այդ date չանի։ So this is exactly what is happening in the business context. Ես շատ start-up-եր եմ տեսել։ Can you feel the difference that երկու approach-ին, մեկը շատ iteration-երով այդ առաջ, մեկը գալիս է ինքը իր համար երազանքներ է բանում, հետո նոր ուզում է դա իրական աշխարհի մեջ, տեսնի այդ մարդուն կճարի թե չէ։ Թե start-up-ները, թե in large corporations, ելնում են they're spending months and months and months and even years Էթում են այդ idea-ի վրա, էթում են բան են անում, մեջապով research են անում, բայց երբեք այդ idea-ը մշակում են, բայց երբեք չեն էթում real world test ան տեսնեն, որ արդյոք այդ ընդհանրապես այդ response ստանում են, այդ որ ուզում են, թե ոչ։ Որոշ start-up-ներ կան, ես տեսել եմ, թե Հայաստանում, թե արտասահմանում էլ կան, solution են սարքում, love, they are very passionate about that solution սարքում են, հետո նոր ման են գալիս problem-ն են ճարում, okay, էդի կա, real true story. Կամ էթու են solution են սարքում, ես երկու ամիս առաջ մատ այս pitch-երի մեջ մասնակցել իմ տեսամ։ Solution-ը սարքել են, problem-ն էլ կա, բայց այդ problem-ը այնքան unimportant է, այնքան ընդհանրապես կողմը կարևոր չի։ Ճիշտ կա մեկ ասի solution եմ սարքում, որ գա ամեն բանի մեջ դնես, քո բացելի բերան բացի։ Okay, just like are you going to pay for it? Maybe not. So հիմա Ինչ-որ որ կատարում են, տեսնում եք շատ efficient չի ստացվում, այսինքն այդ հիմա ինչ են կարող անենք, որ we're going to talk about the design sprint, որ արագացնես, ավելի շուտ ես կարող եմ ասեմ prototype fast and learn faster, որոշներն ասում են build fast and fail faster, բայց ես ասում եմ prototype fast and learn faster, հիմնականում այդ որ դու իմանաս արդյոք այդ idea-ը կարժի ընդհանրապես այդ ուղղության քայլ վերցնես, թե ոչ, թե you're spending months and months եւ քո precious resource-ները եւ փողը ծախսում ես առանց իմանաս որ այդ արդյունքին գասնես թե ոչ։ So here is just like մոտարպես այդ մեր example-ն մեր բանին է, այդ ամուսնության example-ի մասին է, լա։ So about design sprint. Now հիմնականում this is geeky cover now. I've been introduced to it back in 2016. It was a 16-ի մի project ես եւ մեր team-ը պետք է կատարենք, որ բաներ մատ շատ complex industry համար եւ մենք գաղափար չունենք այն industry-ից։ Հաճախորդն էլ շատ լավ չգիտեր որ okay, ոնց չէ կարողանում պատկերացնել technology-ն գա, ոնց է ուզում իր բիզնեսը փոխի։ Մենք մեր թիմի հետ նայեցինք, ասենք որ okay, ինչ որ մենք նորմալ անում ենք, մեր standard approach-ով, եթե ուզանենք էսի անենք, we will fail, որովհետև երկու կողմից մենք լավ չգիտենք ինչ պետք է անենք։ Ուրեմն մտածենք, որ ինչ են կարող անենք այդ discovery-ին արագ iteration-երով էտանք։ Ստեղում ես ավելի շուտ force ելամ, որ էսի կարդամ weekend-ին ու հետո տանեմ apply անեմ իմ project-ի մեջ։ But a little bit of story about this. This approach-ը 2016 March-ին բանել է, publish-ել է։
Jake-Knapp-ն է բաներ, Jake-Knapp-ի product-ներից վստահ օգտվել եք, եթե Gmail-ը օգտվում, Jake-Knapp-ի իր դիզայներն նայել է, Google Hangout, իր դիզայներն նայել է. So he's a product designer. Ինքը Google-ում աշխատում էր. Նոր Google-ից ասում են, hey, Jake and your team as product designers, we've got a mission for you. Եվ mission-ը ինչ էր? Mission-ը էր, որ եկե այն GV համար. GV is Google Ventures. Google Ventures-ը Google-ի investment arm-ն է. So they've got billions of dollars maybe. Եվ տարբեր industry եւ startup-ների մեջ invest են անում. Okay? Like a venture capital, նա VC-ն. Իրանց portfolio-ն վերևից նայում կարող եմ մտածել ասեք, okay, որտեվ it's Google Ventures եւ Google-ն է, ամենը technology մեջ են invest անում, բայց այդպես չի։ Օրինակ այդ վերևից Uber-ի ցածին it's a coffee shop. Coffee shop-ի մեջ invest անում են, միջև Uber բան տեսնում եք, Slack տեսնում եք, Medium տեսնում եք, GitHub տեսնում եք, շատ հայտնի brand-ներ տեսնում եք, chain technology and non-technology, լա։ Google Ventures ասում են այն Ես այսքան invest որ անում եմ, երբ որ իմ company-ները ուզում են, որ portfolio-ից մեջ են, երբ որ ուզում են այդան նոր product-ն ուզում սարքեն, կամ ուզում են product ուզում են enhance են ուզում անեն, այդու եմ այդ երկար process-ի մեջ, որ it's very inefficient։ Լավ, որովհետև այդու են 6 ամիս, 1 տարի ժամ են հատկացնում, ու վերջ-վերջը գալիս են they're wasting my money, wasting my resources. Doesn't make sense so far? No? Ասում եմ դու գնա Jake-Knapp and your team go to GV as my portfolio image տեսեք ոնց է կարող արագացնել այդ process-ը from idea կամ enhancement-ն ուզում անեմ միջև այն ժամանակ գալիս է market-ի մեջ որ իմ համար ավելի օգտավետ լինի եւ այս մարդը գնում է 100-150 հատ այս company-ների challenge-ների մեջ մտնում են եւ workshop են run անում after running it for 150 or something times they came up with a formula. They came up with a formula where ասում են, okay, idea-ից միջև ուզում ենք թեստենք, ուզում անենք, արդեն մեկ շաբաթվա մեջ կարող են անի։ Can you imagine that? Ես երեք մատ event-ներից մեկը գնացում, չգիտեմ որ մեկ company-ներ, ասեցին իրանք խոսում էին about product management and product design, ասեցի, okay, ասում եմ, հա, կապ ունի որոշների կան իրանք company-ին, հիմա անուն չտանք, իրանք company-ին այս idea-ից միջևի testing-ը 3 տարի է տևել, 2-ից 3 տարի։ Can you just imagine? Որոշները կամ 6 ամիս կամ 1 տարի է տևում։ Եվ 2-ից 3 տարի it's okay։ Լսել եմ այդ բան, բայց սրանք եկել են compact-ն արել, կարողանան մեկ շաբաթվա մեջում այդ հարցը լուծել։ So, what is happening with design sprint? Այդ որ գալիս են ասում են, okay, ամեն օրվա համար սրանք recipe ունեն։ Which you can if you just buy that book, Design Sprint, գիրքը ամեն օրվա համար է process-ն ասում ինչ պետք է անես, okay։ Անկամ քեզ ասում over պետք է լինեն այս մեկ շաբաթվա մեջում քո հետ պետք է համագործակցեն, լավ։ Այս մեկ շաբաթվա մեջում դու մարա մտածես որ okay, it's all designers, marketing people, no. Technical մարդիկ էլ կան այդ մեկ շաբաթվա մեջում։ Այսինքն աշխատում են ինչքան կարող են efficient եւ effective ձևով շատ կարճ ժամանակվա մեջում կարողանան from idea to test կարողանան այդան առաջ։ Բայց եթե դու technical մարդ չունենաս, դիզայներները ամեն ինչ կարող են մտածեն։ Sales and marketing team they can just think about anything. Բայց եթե technical մարդ ունենաս, ավելի բերում ես down to earth ես անում, բերում ես ավելի realistic ես անում։ Anyway, just very quickly to the mirror right answer. Basically on Monday they're mapping their user's journey or customer journey in a map on them, okay? And they're trying to just understand what problem they want to solve. Որոշ ժամանակ բիզնեսի մեջ որ սկսեք աշխատել, որոշ ժամանակ անգամ բիզնեսի մարդիկ չգիտեն ինչ problem են աշխատում լուծել. They're not very much focused. Remember Monday is all focused on that. On Tuesday, this is where they're starting to sketch the solution, sketch an anom, your prototype an anom. Either pen and paper, կամ digital ձևով են անում, եթե որ օրինակ ռոբոտի example են ստեղում խոսում, այդում են 3D printing են անում, այդ ուղղությամբ են սկսում աշխատանք տանել։ Wednesday, մարդիկ տարբեր the team-ի մեջ, by the way, as team over design sprint and run, there is about 7 people. Ասում golden number is 7 to 8 people max, okay? We are not talking about hundreds and hundreds of people. Just 7 people. Ամեն մարդ իր համար մատ solution-ը տալիս։ Մատ հետո concept-ը որ կա ստեղում, ասում working alone together. Մենք շատ ենք պատահում, որ եթե brainstorming ենք անում, ամենը միասին նստում են իր հետ խոսում են, բայց եթե ես այդ մարդն եմ, որ մի շատ եմ խոսում, կարող ասեցի, չէ՞։ Կարեն կամ Հայբերտը, որ այդտեղում նստած են ու չեն խոսում, երբեք կարող է share չանեն իրենց idea-ն, ես իվ dominant լինեմ, լավ։ But ասում եմ որ working alone together, այսինքն ամեն մարդ ինքը իր համար մտածում է, sketch անում solution-ը, ինքը ինչ է մտածում, հետո we are sharing it together and you're deciding which one is the best. Yeah, շատ ավելի effective է։ Շատ փոքր բաներ կա ստեղում, բայց չէ կարող պատկերացնեք ինչքան մեծ impact-ը կարող ունենա այդ outcome-ի վրա։
It's a Thursday, they're prototyping. Can you just imagine 7 people, all of them are on the same page. They came up with a problem, they sketched the solution, they decided which one is the best. You have on prototype on them. Urpatora, they're basically hiring customers for user testing on them. Didn't mean customer araj, the prototype. Okay. Mən də takir funny stories to prototype concept what does it mean? Prototype is not the actual product. Love, be on the man now. Or in a Hollywood movie never do now make it leave at yet ever Western movie night, Western քաղաքը չեն սարքում, like your facade-ն է սարքում, դուրսն է սարքում, չէ։ Այսօր it's a true story. Earlier startup-ի հետ խոսացել ենք, ասում նայ դու չես ուզում, դու ինչքանի ժամանակ ես ճավրա այս աշխատում, ասում օ մեկ տարի կելնի արդեն, բայց ուզում ենք այդքան թեստ անենք, ասում հա շատ լավ ես անում թեստ ես անում, բայց ինչու այսքան կամանց հայել հասը թեստին, ասում դե առաջ մենք build ենք անում, հետո այդ մենք թեստ ենք անում։ Մի հատ ստեղում անեկդոտ կա, ասում են երկու ընկեր են ելնում, Մատ ընկերը մատին ասում որ hey դու կարող ես 10 հատ լավաշ ուտես ասում հա իհարկե մատ սպասի 5 րոպե ինձ ժամ տաս ես կգամ կասեմ հա թե չէ Էդու գալիս է 10 հատ լավաշն ուտում Հետո ասում վաու 10-ը շատ լավ կեր ասում կարող ես 50 հատ ուտես ասում մեր ասում 15 րոպե ինձ ժամ տաս Էդու գալիս է 50 հատ ուտում ասում կարող եմ հարցնեմ ոնց է լավ ես Էդու գալիս ես ինչ ես անում որ կարող եմ լավաշ ուտես ասում Էդու դուրս ուտում եմ հետո հետ եմ գալիս So it's exactly something that is happening in here. I think a product galis and build an anum, heto nur etmen test an anum, la? And it takes time and effort. Where do shenka sarkis nor says okay, shenka kortskov la wasmus che. Okay, my bearing such man or just like okay. Some of the companies that adopt the design sprint. This to make sure brand name John most probably. I see a company now I think of product implement them. But the most interesting one is Lego. Lego as of last year, before COVID, podcast team lăsum, Lego 26 design sprint team in Copenhagen. They're going in parallel. I think 26 yotit to kanas mar team. You start by product neighbors, swimming high prototyping on ideation on Can you imagine the power of it? Some team in parallel. You have oncoming concept in very defining on the control tower. Control tower imagine Vurosh Martikin for now it is with some team in special net you were with a synergy Does it make sense? To just give you additional resources, as company, it's very interesting if you want to learn more. Strong, by the way, most of them are just like Australians, but it's Berlin and Oprum. They're a company in Germany. Intentionally Israeli company in Germany over Mutikkel and Amen region. On AJ and Smart, you have AJ and Smart is Jonathan Courtney, Iran's company CEO na. Jonathan partnership uni Jake Nappy het and said geek grogi het upan. You are het en ashkatank danu. You have Iran master class runen versus master class na mare geek na mare kartatselen ban. Aveli should love training material na runen. Heton Iran's YouTube channel na Iran's podcast na it's very good. To was make shot yes machine so work. Finito. Oh, smartig. Strong design sprint and run on them. Or in like hammer just banners at the word nach on COVID there. Tokyo mad company was a series design sprint and they're charging 10,000 to 15,000 euros. They're flying to that means Japan or like a company hammer make shop at Walmart running on them, they're coming back. That's business area. If you know how to run and facilitate, a young facilitator in Ireland, Chenetum the solution to facilitate and on outsource Che young etman or not get etman Japan or not Yavakai Panasonic. Osman mat nor product and Guzmberg, okay. Inco or like a smart netman, they facilitate on. I think he is the facilitator for it. At workshop or run on it, but it's a minute Panasonic team and Galis at the you have Gorge Qatar. Inca Gorge Qatar. Inca Mena facilitator, Iman McIntyre, run on them at workshop. Good stuff. Mandarin Heart Scarceness? Diploma in I think. Oh, yeah, okay. Why not? Get over to Matt. Chigita, Muslim Smat Mabon, Sour Tamas Mustas.
It's all about the sprints, love. Կարող ես արագ iteration-երով տանես, դու topic-ը բերում ես, you are not 100% sure whether that topic will work, եւ it's iteration-երով կարող ես ավելի լավացնես. I guess that will be one of the use cases, but հիմնականում ինչ գործ ուզում ես անես, պետք է challenge-ը պետք է շատ մեծ լինի։ Ծանր challenge-ը business-ները որ գործն անում են, իսկապես մեծ խնդրի դեմ են կանգնած։ Օրինակ համար RDO-ը մենք լրի ժամանակ գինի ենք արտադրում, ջուր էլ բերենք մեր product-ների մեջ թե ոչ։ Okay, կամ այս ջուրի battle-ի դիզայնը ոնց են ուզում ելել, մեծ խնդիր է իրանց համար։ So տանում են sprint-ի մեջ են անում։ Alrighty, no more questions? All good. Merci. Спасибо.